Իսկ էս էս թեթև հագնվես քո Երևանը, Չերազդան, ստե միշտ ձմեռ է։ Էսի ինչի ընդհանրապես դրսում մարդ չկա։ Կյանք աշխատանքային ժամը, փոքրից մեծ հիմա գրեսում են։ Ինչ ա եղել։ Քաղաք մատնաքաշ ա մտել։ Ստե մենակ Հրազդան են ուտում։ Դու ես բերել։ Լավ է, էս լոգոն էլ բացեցին Հրազդանում։ Եկար, ինձ տեսար, քաղաքս տեսար։ Էդ ես դու։ Սա մեր ավելի երեկոյա սրահն է, ասես կնոջդ հետ ընտանիքով գաք սիրուն խմեք, ընթրեք։ Սա դե բացօթյա, ասենց Հրազդանի սիրուն տեսարանով։ Էս էլ դե մեր երրորդ սրահն է, ասենց սիրուն զույգերով կգաք, կնստեք։ Բաֆ, էս ինչ էքսկուրսիա է։ Լսի, դե էս վիդեոն շատ մարդ ա նայելու, մեր լոգոն գովազդ եմ, էլի լավ տեղ ա վերջապես բացվել ա։ Իմիջիայլոց, որ ես կարծի հետ դեսերտը պատվիրում ես, խաղաղության ես մասնակցում, կարաս իսկական կարծի ես Նախ կարող ա վերջացնես գովազդը, սուրճ խմենք։ Արի, արի նայենք Հրազդանից ու վայելենք սուրճը։ Ապրիլի 8-ին է Դլիթի համերգն ա ստեղ։ Լավ։ Լավ, всё, վերջ։